Ես միշտ ասում եմ, որ այն բանի մի անգամ ազգային ժողովում եմ այդ կարգին հաղորդման այդ սքեչը բան արել, վկայակոչել ազգային ժողովում պարոն Ջանջուղազյանի հետ հարց ու պատասխանի ընթացքում, ես միշտ գալիս եմ այն եզրակացության, որ այդ սքեչին պետք է ինչ-որ կարգավիճակ տալ Հայաստանի Հանրապետությունում, որովհետև տենց է, որ վերջում գալիս է նրան, որ ասում են Շեֆ ջան, ոնց որ դե տենց չոտկի չէիր ասում, էլի, ասինքն ամեն ինչ հանգեցնում է դրան, և սա իսկապես շատ լուրջ համակարգային պրոբլեմ է, շատ լուրջ պրոբլեմ է, սա մեն բանի մշակութային մակարդակի պրոբլեմ է, երբ որ ընկալումները այնպիսին են, իրոք թվում է, թե ասենք, երբ որ մեկին ասել, գիտեք ինչ, այս նախագիծը մենք չենք ընդունի, առաջ հարց ես նախար ինձ հետ, ինչի չունի, ինչի չի ուզում մենք իրար հետ լավը լնենք, ում միջոցով գնանք, ում միջնորդենք, ինչ անենք, բայց երբեք խնդիրը չգրում, որ ոչ մի բան խափեություն չկա դրա տակ, ուղղակի իրոք նախագիծը անվորակա, ուղղակի իրոք աշխատանքը անվորակա և այդպես շարունակ, բայց ես համաձայն եմ ձեզ հետ, որ մենք պետք է անհոգնել հետևական գնանք ես ճանապարհով։